Պարևցեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Վանի մեջ 1700 տարի կանքուն մնացած Սուրբ Բարթողոմեոս եկեղեցին բացվեր է այցելուներու համար։ 1993 թվականի հունիսի 27-ին ազատագրվեցավ Մարտակերտը։ Գորիսի գտնվող Հայաստանի կարևոր մշակութային կենտրոններն մեկը։ Ռուսաստանը հրաթաթարի ռեժիմի խախտումներ արձանագրել է Սուրիայի Իդլիբ և Հալեբ նահանգներուն մեջ։ Արևմտյան Հայաստանի գյուղատնտեսության մայրաքաղաքին մեջը սկսել է Ծիրանի փերկահավաքը։ Արևմտյան Հայաստանի բաննահանգի Փաշկալե Քավարին մեջ գտնվող Սուրբ Բարթողոմեոս եկեղեցին քրիստոնյաներու համար կարևոր բաշտամունքի վայր է։ Գենթադրվի, որ Հիսուս Քրիստոսի աշակերտներեն մեկի Բարթողոմեոսի քերեսմանը կգտնվի 1700 տարեկան այս եկեղեցու տարածքին։ Եկեղեցին, որը երկար տարիներ փակ էր, 37 տարի առաջ հիմնադրված երրորդ սահմանաբահ Կումարտակի հրամանատարության պատկանող հողերուն գտնվելու պատճառով, Կումարտակի հրամանատարության լուծարվել են և Քավարեն այլ վայր տեղափոխել են եզգրկին բացվեր հանրության առջև։ Մարտակերտի ազատագրման ռազմական գործողություն տեղի ունեցել է 1993 թվականի հունիսի 26-27-ին։ Կարվաճարի ռազմական գործողության ենթարկվել և ճախճախվել է ադրբեջանական զինուժին Լաչին Կելպաչարյան խմբավորումը։ Պաշտպանության բանակի հրամանատարությունը ցերնամուխ եղել է մարտակերտի ազատագրման ռազմական գործողության մշակմանն ու նախապատրաստմանը։ Կարճ ժամանակամիջոցին իրականացվել է ուժերու և միջոցներու վերախմբավորում։ Հունիսի երկրորդ կեսին հաջողությամբ իրականացնելով մարտական խնդիրները, հայկական ուժերը գրավել են մարտավարական կարևորության մի քանի բարձունքներ ու բնակի ձեր։ Հայկական ստորաբաժանումներ ու կորձաթրվող ջնշումանը թիմակրավելու համար հակառակորդը հունիսի 26-ին մարտի մեջ մցուցած է նաև մարտական ինքնաթիրներ։ Սակայն հայ մարտիկները հարվածեր են մեկ ինքնաթիր և դևականու համար մարտեր են ետք ազատագրեր են հերուստը աշտարակի և բուշկենալ բարձունքները։ Հունիսի 27-ին պաշտպանության բանակի ստորաբաժանումները մտեր են մարտագերտ և հունիսի 28-ին ազատագրելով քաղաքը անցել են քերիշ խողբարձունքներու ու հիմնական ճանապարհներու պաշտպանության և հարագից բնակավայրերու ազատագրմանը։ Հունիսի 26-ին Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքներու նախարար Սուրեն Բաբիկյանը երկօրյա աշխատանքային այցով մեկներ է Սյունիքի մարզ։ Սյունիքի մարզ աշխատանքային այցը նախարարը սկսել է Սիսիան քաղաքեն, որտեղ մարզպետ Հունան Բողոսյանի համայնքի ղեկավար Արթուր Սարգսյանի ուղեկցությամբ ծանոթացել է կառավարության սուբվենցիոն ծրագրով քաղաքին մեջ ավարտված և ընթացիկ աշխատանքներուն։ Այնուհետև Սուրեն Բաբիկյանը Գորիսի մեջ համայնքի ղեկավար Արուշ Արուշյանի ուղեկցությամբ հետևել է քաղաքի կենտրոնական մասի պատմական բնակելի դուներու վերանորոգման ծրագրին, պատասխանատուներու հետ քննարկել է ընթացիկ աշխատանքներու վերաբերող հարցեր։ Նախարարի խոսքով ծրագրի շնորհիվացի քաղաքի համար յուրահատուկ կոլորիտային միջավայր ապահովելու կլուծվին նաև շարքմա այդ խնդիրներ, մասնավորապես կկառուցվի չրամատակարարման և չրահերացման համակարգ, հիմնովին գմակրվի վարարական քետի հունը։ Հին կորիս ծրագրով նախատեսված է քաղաքի կենտրոնական մասի փողոցներու ու մայթերու վերակառուցում, Սալիկապատում 1918-1920 թվականներուն կառուցված թիվով 38 շենքեր ու տանիքներու, բադշկամներու ու ճակատային մասերու վերանորոգում, վարարական կետի աչափնյա և ցախափնյա հատվածներու վերանորոգում։ Ձրագիրը կիրականացվի զբոսաշրջության կոմիտեի և ՀԴԶՀ-ի կողմէ համաշխարհային բանկի աջակցությամբ։ Անցած մեկ օրվա ընթացքում Սուրիո մեջ ռուսին ծառայողներու կողմէ արձանագրվել է հրատաթարի ռեժիմի խախտման 3 թեփք, այս մասին ըսված է Ռուսաստանի Տաշնության Պաշտպանության նախարարության գայքի դեղատրված լրահոսի մեջ։ Գործակալության տվյալներով թուրքական կողմը չէ բացահայտած խախտումներ։ Օրվա ընթացքում Ռուսաստանի Տաշնության զինված ուժերը իրականացուցել են երկու հումանիտար գործողություններ։ Հասակի նահանգի Մեդինե Տրայա գյուղին մեջ ռուսաստանյան զինված ուժերը բնակիչներուն բազմերեն 440 սերունդի հավաքագազում ընդհանուր 2 տոննա, իսկ Հալեբ նահանգի Կաֆրբեսին գյուղին մեջ 250 սերունդի հավաքագազում 1212 տոննա։ Արևմտյան Հայաստանի Ծիրանի արտադրության կարևոր կետրոններն մեկը համարվող Իգտիրի մեջ սկսած է այս տարվա արտադրանքի պերկահավաքը։ Աշխարհագրական պայմաններով և գլիմայով պայմանավորված Իգտիրի մեջ շատ բանջարեղեն և միրգեր գաճեցել են, իսկ Ծիրանը առանձնահատուկ նշանակություն ունի, ինչպես արտադրողներ ու այնպես էլ քաղաքի տնտեսության համար։ Ծիրանի արտադրությունը իրականացվի շրջան 39,000 հեկտար տարածքին, որտեղ գաճեցել են բազմատեսակ գյուղատնտեսական կուլտուրաներ։ Այս պատճառով այն կգոչվի Արևմտյան Հայաստանի գյուղատնտեսական մայրաքաղաք։ Ձիրանի ձարերու տեսակներու մեջ կգտնվի նաև շալախ տեսակը, որը ճանցված է Իգտիրին բնորոշ համով։ Այս տարի կսպասվի մոտ 40,000 տոննա պերկ։ Ժողովրդի շրջանին թեղին աթամանդ կոչվող Ծիրանի պերկահավաքը Իգտիրի մեջ բավական արդյունավետ կընթանա։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ձեզի կներկայացնենք Սուսաննա Սիրատեղյան «Սասնոր օրոցային ստեղծագործություն»։ Անուշ քուն գա
գրկանոցին, աստղնքելան, կնուգա, Ես արվագյան բողջական դարպերակը ներկայցված արեմըդյան Հայաստանի ու բետական հերուստադեսության բաշտոնական գայքեչ են։ Մնացեք խաղությամբ։